Weiss nicht, Vater. Du willst schon die Leben, ne? Mach jetzt aus, wo? Oh, bitte. Ich mir. Ach Gott. Ich hab so was. Au. Tschüss, Herr Chana. Tschüss, Susan. Tschüss, Herr Chana. Ich kann mir gar nicht mehr weg. Ich bin jetzt Tschüss. Ich bin emotional und nach vorne zu essen. Ich bin da. Arimoto, sorry. Tschüss, Herr Chana. Ich weiß nicht, wo du wohl. Ich soll. Aber Rana, aber Schlini. Ich soll immer so. Es geht dir du so nass, dann soll ich Lini. Ach. Ja, Mama, ich helfe. Marie. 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 Ach so. Knaus ist. هستی یه سیمان باش که آکوم کس نمان گره چیک آش خوش هتا کرکیر از گوین رو بلی گیم یه پک چه ماندی بل تو همه نلام نسیم بولو راندی پاس کانان چیز گیدس هتا کرکیر بانم نه وچوش Kommt schon mal hier gerade die Bolor Urach Guinera. Es ist aber quasi der Mittag. Weggatz! Weggatz! Pari Luis! Weggatz, Weggatz, Pari Luis! Pari Luis! Surgen Jrel, vor mir ist es, Surgen! Ach! Abriss! Հաշուշչեն, ինչ հաստատ գիտես, դու հաստատ գիտես, որ վահեն է տեղա, այդ լրպի հետ, հա? Լավ, ես անպայման դրանց պետքա բրնացնեմ, հենց ես որ, հենց հիմա ես գալիս եմ, Հաշուշան վստահ ես շեշ ես խարնում, հա, դե լավ, ես գալիս եմ, այ, լավ, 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 եղավ հաջող, ես գնացի, գալիս ես ինձ հետ, ուր, ես գնում եմ, այդ իմ լկտի նախքին նշանացին իր այդ, այդ էշանագին մատնահարդարի հետ բրնացնեմ. Բայց Մարջան, քեզ պետքա, դու մեկա ամեն ինչ գիտես, ճշմարտությունը գիտես, իհարկե պետքա, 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 շատ է պետք, գալիս ես թե չէ, լավ կլինի գած, որովհետև ես հիմա ջղայնացած եմ ու ես ուզում եմ, որ մեքենան դու վարես, եթե ես հիմա վարեմ, կարող նորից մի դժբախտ մատահար լինի. Գալիս եմ, գալիս եմ, բավարար, իրանք այնտեղ երկուսով են, չէ, քեզ հանկարծ չվնասեն, ես գալիս եմ, քեզ հետ գալիս եմ, գնացի։ Depressa.
Շուշան ասեց, որ ես համարում են իրանք։ Ես համոզված եմ, որ դուռը հաստատ փակ կլինի։ Հա, ճիշտ է, գիտես, ինչա պետք անել։ Դու հիմա դու գտաս, կասես, որ հյուրանոցի տնօրինությունը իրանց նախաճաշա, իրանց հաշվի պատվիրել ու նվեր են տալիս, հա։ Բա որ չհավատան։ Կհավատան, ու ծորը որ հավատան։ Լավ։ Սկսի։ Ես եմ, ես ձեր նախաճաշն եմ բերել։ Ես ձեր նախաճաշ չենք պատվիրել։ Սա տնօրինության կողմից է, հյուրասիրություն է։ Շատ լավ։ Հապրես տացեմ, տացում ես չի։ Մարի, ես հենց էլ գիտեի, լսում ես այդ դավաճանը։ Ես գիտեի, ես ասեցի, չէ՞ քեզ, որ բռնացնելու եմ։ Հա, ասել ես, որ բռնացնելու ես, բայց ես ինչ որ դու մտածում ես։ Ինչ եմ մտածում, կարող եմ բժիշկ եք խաղում։ Հա, այդ ծիծաղս եկավ, գիտես։ Մերի, դու ինչ ես անում ստեղ։ Դավաճանում ես ինձ։ Ինչի համար։ Ոնց ինչի համար, պարզ չի, Վահեի փողերի համար։ Մի րոպե, դու սրան որտեղից ես ճանաչում։ Հա, որտեղից ես ճանաչում։ Ես բերանս էլ չի պտտվում, որ ասում ես լիրպը ինչին է, ինչի համար ես դավաճանում։ Ես քեզ ինչ եմ արել։ Պարզա, մեղքը գցել ակո վրա, որ իր կեղտոտ արարքները թաքցնի։ Հաստատ։ Սուս մնա, հա, այ լիրպ։ Նախ ես քեզ էլ չեմ սիրում, այնպես որ դուրս ածկեք ու գնացեք այստեղից։ Դե որ չէիր սիրում, ասեիր, մենք էլ նորմալ մարդկանց պես կամուսնալուծվեինք։ Հանգիստ, հա, հանգիստ, ներվերդ մի փչացրու, մի ջղայնացի, սա ով ա, որ դրա համար ջղայնանում ես։ Ու ի վերջո, շատ լավ եղավ, որ իմացանք դուք ովքեր եք։ Դուք ընդհանրապես արժանի չեք մեզ, չէ՞ ռու, գնացինք։ Մարի ջան, դու հիմա ջղայնացած ես, չես հասկանում ինչ ես խոսում։ Արի, դու գնա տուն, սրանել հետը տար, ես վերջացնեմ, կգամ, մենք կնստենք հանգիստ կխոսանք իրար հետ։ Դու գժվել ես։ Քո կարծիքով այսքանից հետո ես քո հետ պետք է խոսամ։ Ես զզվում եմ քեզանից ու ես քեզ երբեք չեմ ների։ Ռուբ գնացինք, մենք ստեղ անելիք չունենք։ Հա, հաստորեն ես էր, հա, մուսինդ։ Բայց ես չեմ հասկանում, իրանք իրար որտեղից են գտել։ Դե լավ, Ռուբ ջան, այդքան մի մտածի, Մերին հետո շատ կփոշմանի իր արածի համար։ Ախր չես պատկերացնի, թե ինչքան ինձ խափված ու դավաճանված եմ զգում։ Ես էլ։ Գիտես, մի բանա լսել, որ քեզ դավաճանում է, ուրիշ բանա, երբ որ տեսնում ես։ Բա հիմա ինչ ա լինելու։ Ես հիմա ոչ աշխատանք ունեմ, ոչ կին ունեմ, ոչ էլ մնալու տեղ։ Ռու, մնալու տեղը ունես, եթե քեզ հարմար ա, դու կարող ես էստեղ ժամանակավոր մնալ։ Երկրորդը աշխատանքի հարցով էլ, ինձ թվում ա, ես քեզ կարողանամ օգնել, իսկ կնոջ հարցով չգիտեմ։ Չես պատկերացնի, թե ինչքան երախտապարտ կլինեմ քեզ։ Հա, ախպերս ավտոսերվիս ունի, ու ես իրան կասեմ, դժվար ինձ մերժի, հաստատ քեզ համար աշխատանք կգտնի, ես հիմա զանգում եմ։ Հա, շատ լավ կլինի։ Մարիի շնորհիվ Ռուբենը աշխատանքի է անցնում, իսկ որոշ ժամանակ անց իր աշխատասիրության ու նվիրվածության արդյունքում ավելի պատասխանատու և բարձր վարձատրվող աշխատանքի առաջարկ է ստանում։ Սկզբնական շրջանում Ռուբենը Մարիի տանն է գիշելում, որի ընթացքում վերջիններս էլ ավելի են մտերմանում։ Մեկ ամիս անց Ռուբենը Մարիի հարևանությամբ բնակարան է վարձակալում, սակայն նրանց մտերմությունը շարունակվում է, և նույնիսկ ավելին,
Ռուբենը պատրաստվում է Մարիին ամուսնության առաջարկ անել։ Ալո։ Բարև Մարի ջան, ես եմ։ Ոնց ես։ Լավ եմ Ռուբի ջան, դու ոնց ես։ Ես էլ եմ լավ։ Մարի ջան, զանգել եմ, որ քեզ տեղ հրավիրեմ։ Ազատ ես, կարող ես գալ։ Ազատ եմ եւ պատրաստվում եմ սիրով ընդունել քո հրավերը։ Դե որ այդպես է Մարի ջան, դու տանը սպասի, ես կգամ քո հետևից ու միասին դուրս կգանք, լավ։ Լավ, կսպասեմ։ Լավ, շնորհակալ եմ։ Հենց այսօր, հենց այսօր ես քեզ առաջարկություն կանեմ։ Արի երեկո։ Բարի։ Պատրաստ ես։ Անցնես։ Նստի։ Նստե։ Գիտես, ես մտածեցի, որ ավելի լավ կլինի այստեղ հանդիպենք, այստեղ զրուցենք։ Ձեր տանը։ Հա։ Լավ, խնդիր չկա։ Ինձ համար կարևորը, որ մենք այսօր միասին լինենք։ Միասին լավ ժամանակ անցկացնենք։ Իսկ տեղը խնդիր չի։ Հա, ես շատ համեղ բաներ եմ պատրաստում, հաստատ ռեստորանից լավ։ Լավ։ Գործերդ ո՞նց են, լավ են։ Հա, շատ։ Ով լինի իմ տեղը, որ դժգոհի։ 300 000 աշխատավարձ եմ ստանում ու ամենակարևորը, որ ինձ գնահատված եմ զգում, շատ կարևոր անձ եմ հիմնարկում։ Դե լավ, լավ, ուրախ եմ քեզ համար։ Մարի, հենց հիմա էլ պետք է ասեմ, ուրեմն ես ուզում եմ ասել, որ ես անտարբեր չեմ քո նկատմամբ ու դու ինձ շատ դուր ես գալիս։ Դու էլ ինձ։ Սա քեզ։ Կամուսնանաս ինձ հետ։ Բայ, ինչ գեղեցիկա։ Շատ նրբաճաշակ ասեմ, իմանաս։ Ուրախ եմ, որ քեզ դուր եկավ։ Բայց դու իմ հարցին չպատասխանեցիր, կամուսնանաս ինձ հետ։ Ես կամուսնանամ քեզ հետ։ Ասեմ, իմանաս, որ վաղուց էի սպասում ես առաջարկին։ Մի քիչ ուշացրեցիր։ Մարին եւ Ռուբենը ամուսնանում են եւ կերտում իրենց երջանի կապագան։ Իսկ Ռուբենի նախկին կինը Մերին շատ է զղջում կատարվածի համար, քանի որ օգտագործվելով Վահանի կողմից մատնվում է անտարբերության։ Վահեն նույնպես Մարիից հետո չի կարողանում գտնել այնպիսի կնոջ, ով կարող էր լրացնել Մարիի բացակայությունը։